Մենք միշտ խնդիր ունենք, ով է Սփյուռքը ներկայացնում։ Հայաստանը ունի իր կառույցները սահմանադրությամբ ամրագրված, բայց Սփյուռք ներկայացնողը ո՞րն է։ Եւ այստեղ տարբեր լուծումներ ամեն մի երկիր գտել է։ Եվ կա խառը, որտեղ ամենն է կարևորվում։ Մեր մոտեցումն է, որ մերը հենց այդպեսին պետք է լինի։ Հայաստանը պետք է այդ բոլոր տարբերակները, բոլոր ուղղությունները պետք է կարևորի։ Եվ մենք ոչ թե պետք է առաջնորդվենք այն մոտեցմամբ, որ Սփյուռքից միայն օժանդակություն ակնկալենք, ասում եմ, եղեք ապրեք այնտեղ, որտեղ կաք, բայց օգնեք։ Այլ պետք է ասենք ոչ, եկեք եւ մաս կազմեք ձեր պետությանը եւ ազգին։ Այսինքն մենք պետք է հնարավորությունը տանք հայությանը եւ սա պետք է հստակ ծրագրավորված, պլանավորված, կառուցակարգային եւ իրավական լուծումներով դա իրականացվի եւ փոխշահավետության սկզբունքի վրա դա պետք է աշխատի։ Այսինքն Սփյուռքը պետք է ունենա հնարավորություն քաղաքական, տնտեսական, իրավական, մշակութային կյանքում ներկայություն ունենալու Հայաստանում, իսկ Հայաստանն էլ ստանա առավելություններ Սփյուռքի արկայությունից, այսինքն ինտեգրում, տնտեսական ներդրումների խրախուսում, քաղաքական, այո, ազդեցության ձեռքբերում